հարցեր եք։ Ձեզ հաճախ են դիմում այդպես հարցերը, ոնց որ Դիանա Գասպարյանն էր զանգել, հաշտված է հայտնել։ Միաթուղակի շատ բան։ Ապակյան մեկ ուրիշ թեմա ազատ։ Հիմա հետապնդել։ Մեկ ուրիշ թեմա է, բելի։ Եվ հետո բաբա, մի ձեզ քոչ են դառնում։ Հաստատուք է հրապարակվել, թե ուտների դասինը Վլադիմիր Պուտինի կողմից եղել առաջարկ պատերազմը դադարեցնելու, այդ մասին է խոսում։ Ձեզ պատասխանեցի, չէ, ես մեկնաբանություն չունեմ։